Ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր անկեղծորեն սիրում են Քրիստոսին։ Ուզում եմ այսօր ձեզ հետ քննարկեմ մի հարց Աստվածաշնչից։ Կանվանենք թեման «Զոհասեղան»։ Մենք ուսումնասիրելով ծննդոց գիրքը նկատում ենք, որ այնտեղ կա 12 զոհասեղաններ։ Այնտեղ կա ստեղծված զոհասեղան Տեր Աստծո կողման է, այնտեղ կա ստեղծված զոհասեղան Աբրահամի, Իսահակի և Հակոբի կողման է, և այդ բոլոր զոհասեղանները միասին 12-ն են։ Ցանկացած տիպի զոհաբերություն և ցանկացած տիպի զոհասեղան, որը որ Աստծո կողման էր, իրականանում խոսում էր մի բանի մասին, խոսում էր այն մեծ զոհասեղանի մասին, որ Աստված պատրաստել էր, այն մեծ զոհի մասին, որով Աստված ամեն բան ստեղծել էր և շարունակում է գործել մեր մեջ։ Այդ ամենը խոսում էր Քրիստոսի մասին, ինչպես գրված է, թե գազանին պետի երկրպագեն այն բոլոր մարդիկ, որոնց անունները գրված չեն աշխարհի սկզբեն հետեմորթված գառնուկի կյանքի գրքի մեջ, Հայտնություն գիրք 13 գլուխ 8-րդ խոսք։ Այսինքն մենք նկատում ենք, որ մինչև աշխարհի արարումը այդ գառնուկը արդեն մորթված էր, և Աստված ամեն բան արարեց այդ մեծ ճարտարապետի ձեռքով, ինչպես ասում է Առակած գիրքը 8-րդ գլուխը, Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Եվ այսպես, զոհասեղաններ, որոնց Աստված մեզ ծանոթացնելով կողից սովորեցնում է մի բան, որպեսզի մենք ուշադիր հետևենք այդ գործողությանը, ինչ էր ուզում Աստված սովորեցնել այդ զոհասեղաններով։ Երբ որ մենք մտնում ենք Ելից գիրք, Հնգամատյանի 2-րդ գիրքը, մենք նկատում ենք մեկ այլ բան, որ Աստված 25-րդ գլխից սկսում է սովորեցնել, թե ինչպես պետի կառուցեն ժողովքի խորանը իր բոլոր հարմարանքներով, և այդ 7-ը Աստված պաշտության միջոցները, որոնք են առաջինը դա պաղնձե զոհասեղանը, երկրորդը դա այդ պղնձե ծովը, որտեղ որ ջրի միջոցով քահանաները լվանում են իրենց ձեռքերը և ոտքերը, որպեսի մոտենան ծառայության, և հետո, երբ որ մտնում ենք խորան, մենք նայում ենք աջից, այսինքն հյուսիսային կողմից ոսկե զոհասեղանը, այսինքն ոսկե սեղանը, որի վրա դրվում էր 12 հացեր 6-6, և նրա վրա դրվում էր անուշահոտություն Իսրայելի շատակի համար, ձախ թևից, այսինքն հարավային կողմից, դա ոսկե ճրագակալն էր, մեկ տաղանդ կշիրով, իր 7 ճրագակալներով, որ խոսում էր Աստծո 7 հոգիների մասին, և կենտրոնում ոսկե զոհասեղանը, որը որ իրավունք ունեին նրա վրա միայն խնկարկելու, միայն անուշահոտություն բարձրացնելու, և միայն տարին մեկ անգամ նրա վրա 7 անգամ սրուցվում էր բոլոր մեղքերի թողության զոհի արյունը։ Եվ հաջորդը, դա վարագույրն էր սրբության սրբոցի, որը համաձայն Եբրայեցիս թղթի 10-րդ գլխի 23-րդ խոսքի Քրիստոսի մարմինն է խորհրդանշում, և վերջինը, դա ուխտի տապանակն է սրբության սրբությունում, որտեղ էր 3 բան, դա էր Ահարոնի գավազանը, քահանայությունը, դա էր օրենքի տախտակները, այսինքն Աստծու բնավորությունը և Աստծու բնությունը, և պահված մանանան, այսինքն այն Քրիստոսը, որին մենք ճանաչում ենք և դեռ նրան պիտի ճանաչենք, ինչպես գրված է Հայտնության 2-րդ գլխում 17-րդ խոսքում, թե նա, որ հաղթի, պիտի տա սպիտակ խիճ, որի վրա գրված է նոր անուն, որ ոչ ոք չգիտե բացի միայն նրանից, ով ստանում է, և նա պիտի տա պահված մանանան ուտելու։ Այսինքն մենք ճանաչելով Քրիստոսին, մենք դեռ ունենք ճանաչելու Քրիստոսին, օրհնյալը իր անունը։ Հիմա այս ամենը մեզ տանում էր ճանաչողության։ Եվ այսպես, խոսեցինք, որ ծննդոց գրքի մեջ մենք նկատեցինք 12 զոհասեղաններ, որոնց մենք կարծես նայում էինք հարևանցի, այսպես կողքից, անցնողի նման նայում էինք, կարծես մենք դրա հետ մասն ու բաժին չունենք, բայց Տերը մեզ սովորեցնում էր դրանով տեսնել մի կարևոր բան։ Այստեղ Աստված Ելից գրքի մեջ սովորեցրեց ակադեմիական զոհասեղանը կառուցելու, այդ իր ամբողջ Աստված պաշտության խորհուրդներով հանդերձ,
Մի ամբողջ ակադեմիա էր այստեղ, որտեղ որ ասում պիտի մարդը զոհաբերություն մատուցաներ եւ ինչպես պիտի մատուցաներ այդ զոհաբերությունը։ Եվ այս զոհասեղանը, որ կա, Աստված խոսում էր, որ զոհասեղանը պիտի լինի ոչ թե մեզանից դուրս, այլ մեր ներսում։ Ոչ թե մեր սրտերից դուրս, այլ մեր ներսում։ Ամբողջ նպատակը Աստուծո էր, որպեսզի մարդը ընկալի, որ զոհասեղանը պիտի լինի իր ներսում։ Սա խիստ կարևոր է։ Ինչու՞։ Ուրեմն ուշացում դարձրու իմ սիրելի բարեկամ։ Սատանան կարող է խփի քո կաֆեդրային, որ դու այլևս չտեսավանդես։ Սատանան կարող է խփի քո ծառայությանը, որպեսզի դու որևէս այդ ծառայություն չունենաս։ Մարդկանց միջոցով է սա կատարվում, մեղավոր, ամբարիշ մարդկանց միջոցով, որոնք կոչվում են հավատացյալ, որոնք կոչվում են հովիվ, որոնք կոչվում են քարոզիչ, բայց նրանք սատանայի գործն են կատարում, խփելով ժողովրդին նրանց թալանելով, իրենց փողերի եւ այլն բաների միջոցով։ Թողնենք այս ամենը։ Սա աղբ է եւ սա մեզ պետք չի։ Հիմա մենք նայում ենք հետեւյալին։ Աստված ցույց է տալիս, որ Սատանան կարող է մարդկանց միջոցով խփել շատ բաների մեր կյանքի մեջ, բայց նա ունակ չի։ Նրան չի տրված։ Նա չի կարողանա երբևիցե մոտենա այն զոհասեղանին, որը որ քո ներսում է, որը քո սրտիդ մեջ է։ Հիշի, քո ծառայությունը ոչ ոք չի կարա դիպչի։ Եթե ամբողջ աշխարհն էլ տեղից վեր կենա ու ոռնա, չի կարողանա քո ծառայությունը դիպչի, այս խորհուրդն է Տերը քեզ պատրաստում։ Տերը քեզ պատրաստում է այս խորհուրդին, որ դու ընկալես, որ այն ծառայությունը, որը Սուրբ Հոգին տալիս է քեզ, ոչ ոք դրան վնասել չի կարող, միայն դու պիտի մնաս քո ծառայության մեջ եւ քո տեղում։ Չարը մարդկանց միջոցով պիտի անի ամեն բան, որպեսզի դու քո ծառայությունը թողնես, բայց դու մնում ես տեղում։ Այս զոհասեղանը Տերը կառուցում է քո մեջ։ Երբ որ Տերը արդեն կարողանում է քո մեջ կառուցի քո սեփական թույլատվությամբ քո մեջ կառուցի զոհասեղանը, իր զոհասեղանը, այսինքն դու դառնում ես մի խորան, մի տաճար, որի մեջ կա զոհասեղան, այս դեպքում, որ միայն Աստված քեզ տալիս է հետևյալ հնարավորությունը։ Ուրեմն Հուսական թարգմանության մեջ 39-րդ սաղմոսի 7-8 խոսքերի մեջ գրված է այսպես. «Զոհի ու ողջագեզի չհավանեցիր»։ Եվ զոհի համար, մեղքի համար պատարակներ դու չպահանջեցիր։ Այսինքն մենք նկատում ենք, որ Տերը չի պահանջում զոհաբերություն։ Տերը չի պահանջում, չի սպասում, չի հավանում այդ զոհաբերությունները։ Ինչու՞։ Ինչու՞ չի հավանում։ Որովհետև սրանք ունակ չեն որևիցե բան կատարելու, եթե սա քո ներսից չի գալիս։ Դու ինքդ պետք է սա ուզենաս։ Ղեկտացիս գիրքը դա արդեն երրորդ գիրքն է Մովսեսի հնգամատյանի, երբ որ մենք մտնում ենք Ղեկտացիս գիրք, քահանայության գիրքը, քահանաների գիրքը, ուրեմն այն քահանայական ծառայության, որը տալիս է քեզ, ինձ եւ մյուս հավատացյալներին, բոլորին, ովքեր անկեղծորեն սիրում են Քրիստոսին, եւ այսպես, երբ որ մտնում ենք այնտեղ հենց առաջի գլխում, հենց առաջի գլխում մենք նկատում ենք ողջակեզի պատարակի վերաբերյալ զոհաբերությունը, որտեղ գրված է, որ եթե մեկը կամենա զոհաբերի ողջակեզի պատարակ, եւ երկրորդ գլխում նկատում ենք նույն խոսքը, եթե մեկը կամենա բերի հացի պատարակ, այսինքն ըստեղ Աստված ոչ թե պահանջում է, այլ ցույց է տալիս, որ այդպիսի բան գոյություն ունի, եւ եթե դու կամենաս, դու կարող ես զոհաբերել։ Հարցը գնում է կամքի մասին, որ դու պիտի ուզենաս սա։ Եթե դու չուզենաս, սա Աստուն երբևիցե պետք չի։ Աստված չի ուզում քո ակամա զոհաբերությունները, նա չի ուզում քո ակամա քահանայությունը, նա չի ուզում քո ակամա հոգևորությունը, ինչ որ բանից դրդված, հիվանդությունից դրդված, էկոնոմիկական ճգնաժամից դրդված, ընտանիքի կազմալուծվելուց դրդված, ընկերական, ասենք շրջապատից մենակ մնացված, ինչ որ բաներից կամ ինչ որ մի բանի պատճառով Տերը ուզում է միայն մի բան, որ դու կամենաս սա առանց մի ինչ-որ պատճառի դրսևորման։ Դա պիտի լինի սերը։ Դա պիտի լինի այն, որ դու Աստծո կարիք պիտի ունենաս։ Եթե մարդը չունեցավ Աստծո կարիք իր ներսում, նա երբևիցե չի ուզենա կամովի զոհ մատուցի։ Զոհաբերությունը դա մի վարկյանի գործ չէ, դա մի տարվա գործ չէ, դա process է, որ կատարվում է մարդու կյանքի մեջ։ Process է, եւ մեծակույն զոհը դա հենց դու ես։ Դու ինքդ տրվում ես այդ զոհասեղանին, որպես ողջակես, որպես հացի պատարակ, որպես խաղաղության զոհ, որպես մեղքի պատարակ, որպես մեղսագործության պատարակ, եւ կա նաեւ մի պատարակ, սա է նվիրման պատարակը։ Եթե դու նվիրվում ես Աստծուն, սա կատարվում է տարիների ընթացքում, եւ այս պատարակները հիմնականում 5-ն են, 6-րդը նվիրման պատարակը, որը տանում է քահանայության ու ծառայության, եթե սա տրվում է։ Մարդիկ տարիներ շարունակ կարող են ծառայել ու քահանայություն անել ու չեռնել քահանա։ Վայ այդ մարդկանց,
Վայ իրենց, որ խաբում են մյուսներին։ Վայ նրանց, ովքեր որ քահանայություն կուզենան անեն իրենք իրենց մտքից ու իրենց խելքից դրդված, այլ ոչ թե Աստծո հոգից։ Վայ նրանց, ովքեր որ կբարձրանան բեմահարթակ և կքարոզեն ու կտան զոհաբերություններ իրենք իրենց սեփական մտքից շարժված, վայ այդ մարդկանց։ Ուրեմն ուրախալի լինենք։ Եվ այսպես, զոհասեղան։ Մենք տեսնում ենք, որ ծնդոց գրքի մեջ զոհասեղանին Տերը մեզ ծանոթացրեց, իսկ գելիս գրքի մեջ զոհասեղանը նա կառուցեց մերիս միջոցով, կառուցեց մեր ներսում, մենք թույլ տվեցինք եւ Սուրբ Հոգին այդ զոհասեղանը կառուցեց։ Հիմա հեֆտացիս գրքի մեջ Տերը մեզ սովորեցնում է, որ մենք կարող ենք արդեն ունենալով զոհասեղան զոհաբերություն տալ, զոհաբերություն բերել։ Եթե մենք դա կարող ենք անել մեր կյանքի մեջ, ուրեմն մենք դա կարող ենք անել ուրիշի կյանքի մեջ։ Զոհաբերող անձնավորությունը նա զոհաբերող է, եւ նրա հոգեբանությունը զոհաբերական է։ Եթե նա չի զոհաբերում իր կյանքի մեջ, նա ուրիշի կյանքի մեջ եթե զոհաբերի, դա կլինի տրագեդիա։ Ինչի՞, որովհետև նա ընդամենը հոգիները դեպի կորուստ կտանի։ Իսկ իր սեփական կյանքի մեջ ոչ մի ռեֆորմացիա չի լինի, եւ ինքը չի գնա դեպի հոգևոր աճի, գրադացիայի, որը որ իրան չի բերի Աստված ճանաչողության։ 4-րդ գիրքը, որ մենք կարդում ենք, դա թվոց գիրքն է։ Այնտեղ նկատում ենք պատերազմներ։ Պատերազմներ, այսինքն այն պահից, երբ որ մենք արդեն 3-րդ գրքի մեջ, հեֆտացիս գրքի մեջ սկսեցինք զոհաբերել, եւ մենք դարձանք զոհ, այդ ժամանակ Սատանան իր բոլոր զորքերով, մարդկանց ձեռքով հարձակվում է մեր վրա, որպեսզի մեզ կարողանա բերի նույն վիճակի մեջ, որտեղ մենք գտնվում էինք։ Հիշենք Քրիստոսին խաչի վրա, իջի խաչից, իջի խաչից։ Ովքեր էին այդ գործողները իջի խաչից, ովքեր էին այդ հնարավորություն ստեղծողները Քրիստոսի համար, որ նա խաչից իջնի եւ անի մի բան, որով եւ նա կուրանար Աստծուն։ Ովքեր են նրանք, ովքեր որ այսօր քեզ ստիպում են, որ դու հոգեհոգեոր կյանքի մեջ հետադիմական քայլ կատարես։ Հենց դրանք, այդ սուտ հավատացյալներն են, անբարիշտ մարդիկ, որոնք որ որոմին ման քեզ շրջապատում են, որպեսզի դու կարողանաս շեղվես հոգևոր ճանապարից։ Վայ իրանց, իրենց դատաստանը վաղուց պատրաստ է։ Դու պինդ բռնի մաճը, պինդ բռնի գութանը, պինդ բռնի մի վախենա ու առաջ շարժվի փառք Քրիստոսին քեզ համար։ Եվ այսպես նկատում ենք պատերազմներ։ Հիմա նկատում ենք, որ այդ զոհասեղանը մտավ այդ պատերազմի դաշտ։ Ու երբ որ պատերազմի դաշտի մեջ արդեն անցնում է 5-րդ գիրքը, որը 2-րդ օրինաց գիրքը, այստեղ Աստված սկսում է տրակտատի ենթարկել, բացատրականը ենթարկել։ Ինչ ասել է օրենքը։ Ինչ ասել է դա, որ դա այն չէ, ինչ արգելում է, եւ դա այն չէ, ինչ թույլ է տալիս։ Այլ օրենքը այն է, որ օրենսդրի կամքն է, եւ օրենքը այն է, որ օրենսդրի սիրտն է։ Օրենքով բացահայտում է օրենսդրի սիրտը, նրա կամքը, նրա միտքը, նրա զգացմունքը, այնտեղ բացահայտում է նրա բնությունը, այսինքն աստվածային բնության արտահայտման ոճականությունն է օրենքը։ Եվ այսպես, այս օրենքը արդեն ոչ թե գրված օրենք է, սա արդեն մեր սրտերի մեջ մեր բնությունն է դառնում, մեր շնչառություն է դառնում։ Այսինքն ոչ թե մենք պիտի անենք այս կամ այն բանը, որը կարելի է կամ չի կարելի, ցանկացած օրենք, որը քո մեջ գործում է, եւ դու այդ օրենքով շարժվում ես, որը ասում է կարելի է կամ չի կարելի, ուրեմն դու մեղքի ազդեցության տակ ես։ Դու ոչ թե պիտի օրենքով շարժվես, այլ քո բնությունը այդպեսին պիտի լինի։ Քո բնությունը պիտի լինի այնպեսին, ինչպես եթե դու թունավոր սունկ ուտես, դու պիտի փսխես, այդպես էլ ցանկացած բան, որը որ քո բնության համապատասխան չի, որը աստվածային բնություն է, ասիկա պիտի փսխես քո բերանից։ Պիտի փսխես, ինչպես Աստված կարողանում է փսխի գաղտնիությունը, Աստված կարողանում է փսխի ոչ տակը, ոչ էլ սառը, նա փսխում է սա, այդպես էլ դու պիտի փսխես այն, ինչ որ Աստվածային բնության համապատասխան չի, ոչ թե ասես սա չի կարելի կամ սա կարելի է, այլ քո բնությունը պիտի լինի այդպեսի։ Այսինքն քրիստոնյան նա է, ոչ թե որ աշխատում է իրեն դրսևոր որպես քրիստոնյա, այլ քրիստոնյան նա է, որ ապրում է որպես քրիստոնյա եւ ապրում է պարզապես, ոչ թե ստիպված, այլ պարզապես ինչպես շնչում է փառք Քրիստոսին։ Այսպեսի վարդ մի օրինակ մենք նկատում ենք 3-րդ թագավորած գրքի մեջ, որտեղ որ Եղիա Մարգարեն հավաքեց 400 եւ գումարած սրան եւս 450 սուտ մարգարեների, բաղամի մարգարեներին, եւ հավաքեց Կարմեղոս սարի վրա, եւ այնտեղ հավաքեց Իսրայելին։ Այս էլ պիտի հասկանան, որ սա մեծ բան էր։ Այդքան բազմահազարանոց բանակը հավաքել այդտեղ, դա առանց Աստծո հոգու, առանց հզորության նրավոշ էր, այդ մի ազնվորություն այդքան գործը կատարում էր, սա մի հասարակ բան չէր։ Եվ ահա, ինչ կատարվեց։ Նա վերցրել էր 2 հորդ եւ տրվեց ուրեմն դիմացիներին այն հորդը, որևիցե մեկը ինքը ընտրեց լավագույն հորդը։
Ինչու եմ այսպես ասում, որովհետև նրանց ասեց ընտրեք, որն եք ուզում վերցնեք, եւ գրված է այսպես, թե եւ նրանք վերցրեցին այն, ինչ իրենց տրվեց։ Այսինքն իրենց ընտրության նորությունից զրկեցին։ Այսինքն ըստեղ ընտրության նորությունը Եղիան ուներ, որը լավագույնը վերցրեց Աստծո համար։ Ուղղակի գրված չէ, բայց բացատրականը այդպեսին է, օրհնյալ է Տերոջ անունը Փառք Քրիստոսին։ Հիմա, եւ որ նրանք արդեն չկարողացան ու Եղիան պիտի մոտենար, գրված է. Տեսնենք Եղիայի քայլը։ Եղիան մոտեցավ եւ վերականգնեց Տերոջը Եհովայի քանդված զոհասեղանը։ Այսինքն պիտի նայես այսպես, եթե քո կյանքի մեջ եղել է հարված, եթե քո կյանքի մեջ քո զոհասեղանը քանդված է, եթե քո կյանքում ճշտամին կարողացել ինչ-որ հաղթանակների հասնել եւ քո զոհասեղանը այլևս չի գործում, դու մի մտածի հանկարծ ուրիշ զոհասեղան կառուցես, դու պարզապես վերականգնի այն զոհասեղանը, որ քո մեջդ եղել է։ Իսկի մի վախենա ու մի մտածի։ Մի մտածի Տերը պատրաստ է քեզ ընդունելու։ Եվ դրա համար Աստծո շունչը վառ լի է օրինակներով, որպեսզի դու ամուր կանգնես Քրիստոսի վրա։ Նայենք ուշադիր, վերականգնեց զոհասեղանը Իսրայելի 12 ցեղերի անուններով։ Այսինքն, երբ որ դու քո մեջ զոհասեղանը կառուցում ես, վերականգնում ես զոհասեղանը, ում անունով ես վերականգնում։ Եկեղեցու անունով։ Եկեղեցու, Սիրի եկեղեցին, Սիրի անկեղծ հավատացյալներին, նրանք քիչ են։ Նրանք քիչ են բազմահազար հավատացյալ կոչվածների մեջ, նրանք քիչ են։ Ինչպես գրված է՝ մի վախենա փոքրիկ հոտ, նրանք փոքր են, նրանք քիչ են։ Մեկ մտածի, որ այդքան միլիոնների մեջ բոլորը փրկվում են, նրանց մեջ կան շատ որոններ ու անբարիշներ, որոնք որ Աստծո որդու, Աստծո դուստրի անվան տակ, նրանք ոչնչացնում են իրական հավատացյալներին, ուտում են, խժռում են հացի նման, բայց Տերը հզոր է նրանց ճիրաներից ու ճանկերից փրկելու իր զավակներին։ Եվ այսպես վերականգնում է զոհասեղանը քո կարմեղոսի վրա, քո զոհասեղանը այն որ քանդված է, հանուն սուրբերի, հանուն այն մարդկանց, ովքեր որ կան, քանի որ քո զոհասեղան Աստծո համար խիստ կարևոր է, որպեսզի այդ մարդիկ, որոնք որ շփոթված են ու կաղում են մեկ բաղամին, մեկ Եհովային, որպեսզի նրանք շտկվեն եւ գան ուղղակի Տերոջը պաշտելու Քրիստոսով օրհնյալ իր սուրբ անունը, Փառք Քրիստոսին։ Եվ այսպես Եղիան գառուցեց զոհասեղանը, վերականգնեց, դրեց նրա վրա փայտերը, զոհը կատարեց դրեց վրան եւ զոհասեղանի չորս կողմը խոր փոս փոսեց։ Ինչ էր այս փոսը։ Հիշենք, մաքուր կենթանին պիտի ունենար կրճղակներ եւ այդ կրճղակները պիտի ունենային խոր կտրվածքներ։ Սրա խորհուրդը սա է, որ քրիստոնյան պիտի խոր բաժանման վիճ ունենա իր եւ աշխարհի միջև։ Այն մարդը, որը խոր բաժանման վիճ ունի իր եւ աշխարհի միջև, ցանկացած պայի կարող է աշխարհում գտնվի, այդպիսի անձնավորությունը մաքուր կենթանի լինել չի կարող, մաքուր արարած լինել չի կարող, խորհուրդին չի պատկանում դա, այ այդ խորհուրդին Աստվածաշնչային։ Հիմա տեսնում ենք, որ նա մի վիճ կառուցեց, բայց Սատանան կարող է այդ վիհը ազատ անցնի, եւ դրա համար նա վերցրեց ամենաթանկարժեք բանը, այդ պահին դա ջուրն էր, ոսկուցել թանկ, ինչու, որովհետեւ 3 տարի ու 6 ամիս երկինքը փակված էր եւ չկար ջուր, եւ այդ բոլոր մարդկանց աչքի առաջ ամենաթանկ բանը լցրեց զոհի վրա, լցրեց փայտերի վրա, զոհասեղանի վրա, եւ այդ ամբողջ այդ փոսը լցվեց ջրով։ Սա ինչ է նշանակում, որ նա իր զոհասեղանը անջատել էր աշխարից։ Եվ դու քո զոհասեղանը պիտի մեծ վիհով բաժանես այս աշխարից։ Քո զոհասեղանը ու այս աշխարը ոչ մի բաժին պիտի չունենան։ Բայց եթե քո զոհասեղանը միայն փոսը լինի, Սատանան պիտի անցնի քո սրտիդ մեջ ու քո զոհասեղանը պիտի պղծի։ Դրա համար ջուրը, որ խորհրդանիշն է Աստծո խոսքի, դու վերցնում ես այդ ջուրը եւ լցնում այդ փոսը, այսինքն դու լցնում ես Աստծո խոսքով, եւ Սատանան այդ խոսքը չի կարող անցնի։ Քրիստոսին նա փորձում էր խոսքով, եւ Քրիստոսը խոսքով պատասխանում էր նրան, ու նա չկարողացավ որևիցե բան անի։ Դու էլ նույն ձևով խոսքի վրա կայուն պիտի կանգնես, ու քեզ ոչ մեկը, ոչ մի սուտ երեց, ոչ մի սուտ քարոզիչ, ոչ մի սուտ հավատացյալ չի կարողանա քեզ շեղի Քրիստոսից ու քո զոհասեղանը պղծի։ Եվ զոհասեղանիդ քարերին պիտի թույլ չտաս, որ որևիցե մեկը իր այդ հատիճը կպցնի, որովհետև այն պահին, որով նա հենց դիպավ իր հատիճով, քո զոհասեղանին անիկա պիտի պղծվի, ադիկա բացարձակ սուրբ հոգու աշխատանքն է, ոչ ոք իրավունք չունի դրան դիպչելու, Փառք Քրիստոսին։ Եվ երեկոյան պահին Աստծո դրա ճիշտ ժամանակին նա աղոթքի կանգնեց եւ սուրբ հոգին կրակով պատասխանեց ու լափեց փայտերն ու զոհը ընդունեց, եւ ժողովուրդը գոռաց Եհովայ Աստված, Եհովայ Աստված։ Այսպես էլ քո կյանքի մեջ հենց զոհասեղանը ընդունվում է եւ քո զոհասեղանի վրա կրակը հայտնվում է, այն բոլոր անկեղծ հավատացյալները, որոնք երբևիցե կաղում էին, նրանք սկսում էին հասկանալ Աստվածությունը Քրիստոսի, հասկանում էին Տերոջը մարմնավորումը, հասկանում էին կենթանի Աստծո պաշտամունքը, ու սկսում էին երկրպագել նրան իրենց սրտի, իրենց կյանքի մեջ, Փառք Քրիստոսին։ Նայենք այս հանգամանքին ու նկատենք մի բան. շատ դժվար է սա, շատ դժվար,
Չկարծենք, որ այդքան հեշտությամբ պիտի այդպես հենց կառուցվի, վերականգնվի, այսպես հանգիստ կլինի։ Սա մեծ պատերազմ է, եւ Տերը, միայն Տերը կարող է օգնի, որպեսզի սա վերականգնվի։ Մարդը սա պիտի կամենա, մարդը սա պիտի ուզենա, ու ինքը պիտի լինի ամենամեծ զոհը այդ զոհասեղանի վրա։ Այդ ժամանակ Աստված կօգնի եւ կփառավորվի, միայն թե դու տեղում պիտի մնաս։ Ինչը տեղը, դա ոչ թե աշխարհագրական դիրք է, այլ դա հոգևոր մի վիճակ է, որտեղ դու պիտի հարատևես Աստծո հետ քո կյանքը։ Թող Տերը օրհնի, որպեսզի ընկալես այս ամեն խոսքերը, ինչ որ ասվեցավ։ Եվ այսպես, մենք խոսում ենք զոհասեղանի մասին։ Եբրայեցի 13-րդ գլխի մեջ մենք նկատում ենք, որ ասում է այսպես. մենք ունենք մի զոհասեղան, որին որ տաճարի ծառայողները իրավունք չունեն դիպչելու։ Այսինքն նրանք, ովքեր որ ծառայում են խորանի մոտ, նրանք իրավունք չունեն սան դիպչելու։ Այսինքն զոհասեղաներ, սա Աստծո զոհասեղանն էր, որի մասին խոսում էին դարերը, որի մասին խոսում էին մարգարեները, որի մասին խոսում էր պատմությունը Աստվածաշնչային, սա այդ զոհասեղանն է։ Եվ երբ որ մի քանի խոսք մենք կարդում ենք, նկատում ենք գրված է այսպես, որ չմոռանանք նաև բարեկորցությունների զոհաբերության և իրար այցելության ու ասենք զոհաբերության վերաբերյալ։ Նկատում ենք, որ կան տարբեր տիպի զոհաբերություններ, անգամ այցելելը իրար սա զոհաբերություն է։ Անգամ իրար հետ, երբ որ մենք անց ենք ասում այդ հոգևոր ժամանակը Քրիստոսի հետ իրար մխիթարելով եւ իրար հորդորելով Աստծո որդու գալստյան վերաբերյալ։ Եվ նկատում ենք, որ այնտեղ կա մեկ այլ եւս զոհ, որը որ պիտի մատուցվի, դա մեր շուրթերի փառաբանությունն է Տերոջը, դա մեր գոհության պատարակներն է Տերոջը, որտեղ որ մեր դառնությունների մեջ մենք գոհության պատարակներ ենք մատուցանում այ հենց մեր սրտի մեջ, այ հենց մեր հոգու մեջ, այս մեր զոհասեղանի վրա, որտեղ Սուրբ Հոգին կրակը վառում է, որպեսզի մենք այդ զոհասեղանի վրա այդ զոհերը մատուցենք ու այդ անուշահատությունը բարձանա դեպի իրեն։ Բար Քրիստոսին, թող Տերը օրհնի, որպեսզի ընկալ լինի այս խոսքը, թող Տերոջ Հոգին բացի ձեր աչքերը, ձեր միտքը, ձեր սիրտը այս խոսքի առջև, որպեսզի դուք կարողանաք խոսքը ընկալեք եւ դրանով զորանաք։ Աստված թող տա ձեզ խաղություն, թող Տերը օրհնի ձեզ խաղություն քո տանը։ Amen.